Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի ոչ այնքան հայտնի եղբոր Էդգար Մարուկյանի հասցեում Երևանի բազմաբնակարան շենքերից մեկի մուտքի մոտ արդեն քանի օր է ոստիկաններ են հերթապահում։ Տեղեկություններ կան, որ ոստիկանությունն օպերատիվ տվյալներ է ձեռք բերել, որ Մարուկյանի եղբոր նկատմամբ հաշվի արդար է ծրագրվում ազգային ժողովի հայտնի ծեծկրտուկից հետո նրա գրառման համար։ Հիշեցնենք, որ պատգամավորի եղբայրը Սասուն Միքայելյանի «վիզդ կկտրեմ, գլուխդ կծխեմ» սպառնալիքներից հետո գրել էր Էդմոն նման բան ասողը կակ մինիմում ավելի ուշ հեռացրել էր հայհոյախառն արտահայտությունը, սակայն Միքայելյանը մի քանի օր անց ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ Մարուկյանը վիրավորել է իր ծնողին ու պիտի պատասխան տա, խորհուրդ տվեց, ներողություն խնդրել և ակնարկեց, որ իր ղեկավարած կառույցը կարող է և ուզում է հաշվի արդար տեսնել նրա հետ։ Ոստիկանությունից հրապարակը մեկնաբանություն է խնդրել այս հերթապահության մասով, սակայն նրանք ոչ երգել, ոչ էլ հաստատել են լուրը։ Հիշեցնենք նաև, որ Էդգար Մարուկյանը դիմել է Հայաստանի գլխավոր դատախազին Սասուն Միքայելյանի կողմից հնչեցված ուղղակի և անուղղակի սպառնալիքների կապակցությամբ հաղորդում ներկայացնելով։ Իշխանությունները ոչ մի կերպ չեն կարողանում որոշում կայացնել հանրաքվեի ապագայի հետ կապված արտակարգ դրության երկարացումը հարցի լուծում չէ, օրենսդրորեն էլ որևէ ճանապարհ չկա, և որքան էլ Վահե Գրիգորյան, Տիգրան Եգորյան, Արման Բաբաջանյանի տրիադան փորձի ազգային ժողովում լուծել հարցը, խնդրի ցանկացած արծարծում խորհրդանի միջոցով հակասահմանադրական հակակոնվենցիոն է։ Ժամանակին էլ խոսում էին դատավորների վեթինգ անցումային արդարադատություն անելու մասին, բայց դրանք բոլորն արհեստական օրակարգ կարքեր էին, որոնք բնականաբար չհաջողվեց իրականացնել։ Միակ խելամիտ ելքն այն է, որ ազգային ժողովը որոշում կայացնի ու չեղարկի հանրաքվեի որոշումը, ասել է հայտնի սահմանադրգետներից մեկը։ Իսկ նման որոշում կայացնելու իրավունք ունեն, դե եթե ազգային ժողովն իրավունք ունի հանրաքվե նշանակել, ուրեմն իրավունք ունի նաև այն չեղարկել և իր ընդունած որոշումն ուժը կորցրած ճանաչել։ Բա ինչ է լինելու, ստիպված կլինեն արտակարգ ռեժիմը ձգել, գուցե մինչև մեկ տարի, միևնույն է կվերջանա։ Չէ, դե այդ ժամանակ էլ յա էշը կսատկի, յա էշատերը։ Կորոնավիրուսի դեմ պայքարող բժիշկներն արդեն ամիսներով տուն չեն գնում, հայ բժիշկների կատարած աշխատանքի մասին գրեթե ամեն օր համացանցում լուսանկարներ, տեսանյութեր են հայտնվում, շնորհակալական խոսքերի պակաս չկա, բայց պետությունից արժանապատիվ վարձատրություն նրանք չեն ստանում։ Օրինակ Սուրբ Գրիգոր լուսավորիչ հիվանդանոցում, որտեղ բուժվում են կորոնավիրուսով, վարակված ծանր հիվանդները, բուժքույրներն ու բժիշկները առողջապահության նախարարության խոստացած կրկնակի աշխատավարձերը չեն ստացել, եթե սովորական պայմաններում շարքային բուժքույրերը մեկօրյա հերթապահության համար ստանում էին 17,500 դրամ, իսկ կորոնավիրուսի դեմ իրականացվող աշխատանքների դիմաց պետք է կրկնակի վճարվեին 35,000 դրամ, սակայն ապրիլին նրանց վճարել են ընդամենը 30,000 դրամ, բժիշկներին 40,000։ Ու սա այն պարագայում, երբ բուժ աշխատողների մեկ ամսի աշխատանքի 14 օրը տրամադրվում է աշխատանքից հետո նրանց մեկուսացման համար, և ստացվում է, որ մեկ ամիս ընտանիքից կտրվում են, իրենց կյանքը վտանգում, և այդ աշխատանքի դիմաց, որը 5-ից 7 հերթապահություն է կազմում, ստանում են ընդամենը 150-ից 190,000 դրամ։